Ավանեցյան Ալեքսանդր Սարգսյանի մեկնումը արդյոք եղել է ԱԾ գիտությամբ եւ թե ոչ։ Ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում քնվող քրական գործի շրջանակներում Ալեքսանդրը ընդդիմել է Հայաստանից բացակայելու առողջական խնդիրների հետ կապված եւ քնչական դեպարտամենտի քննիչի գործը քննող քննիչի որոշմամբ, որը նա իրավունք ունի օրենքով, թույլատրվել է Ալեքսանդր Սարգսյանին լքել Հայաստանի Հանրապետության տարածքը։ Այո, Հայաստանի Հանրապետության տարածքը լքել է մեր գիտությամբ եւ ստորագրություն է տվել, որ առաջին իսկ պահանջի դեպքում նա կժամանի Հայաստան։ Այս պահին նման պահանջ չկա, բայց լինելու դեպքում մենք մշտապես, քնչականը գտնվում է մշտապես կապի մեջ փաստաբանների հետ, հենց լինի անմիջապես կհրավիրեն եւ կարծում եմ որևէ խնդիր չի լինի։ Մամանեցյան, մեկ հարց էլ այսօր նաեւ մի քանի հրապարակում գրել են, որ դուք բեզնի շուկան գիտեք ինչ, եթե ես սկսեմ իմ մասին ինչ գրում են դատի տալ մարդկանց, ուղղակի խայտառակություն կլինի, ոչ, ճիշտ չէ, ես հերքում եմ այդ նյութը եւ խորդ կտամ այդ լրատվամիջոցին եւս հերքումով հանդես գա, որովհետեւ դա ուղղակի օգտագործել իմ անունը, որպեսզի իրանց դիտումները եւ իրանց կարդացվող նյութը շատ որ իրենց տեղադրված նյութը շատ կարդացվի, ուղղակի համոթալի է իմ ընտանիքը որևէ կապ չունի բենզինի եւ նավտամթերքի շուկայի հետ։ Կարո՞ղ Բարեցյան, Նիկոլ Փաշինյան ասել է, որ Հայաստանում կան քաղաքական գործիչներ, որոնք ավելի շատ գործակալներ են, քան քաղաքական գործիչներ։ Դուք ի՞նչ ինֆորմացիա ունեք, պատգամավորներ շատ։ Ես ԱԱԾ-ն, եթե դուք լսում եք իմ ելույթը, ամեն բան չէ, որի մասին կարելի է խոսել, եւ այդ հարցին վարչապետը տվել է իր գնահատականը։ Մենք այդ առումով ոչ միայն այդ հայտարարության հետ կապված ընդհանրապես իրականացում ենք աշխատանքներ, որպեսզի այլ երկրների հատուկ ծառայությունների հետ առնչություն եւ կապեր ունեցող անձինք բացահայտեն։ Այսքանը կարող եմ պատասխանել եւ դա կարծում եմ այն հարցը չի, որին հիմա ես կարող եմ ինչ-որ սպառիչ պատասխանել։